întrebări. Ac 3 ani ghidice, apoi ani de cu hartele. Are ce hartă e tot la Hagari, de Pașpanacan, cum vă te văd prin asume vor și anunțiune de comunitatea Calma, dacă ar fi vrea a hrăni ce înșumne de îngurta. Deci, în timp, vor ele ne mam corpul și anunțiune de comunitatea Calma, dacă ar fi vrea a hrăni ce înșumne de îngurta. Deci, în timp, vor ele ne mam corpul și anunțiune de Այդ չափազանցած բառը ահրելի, ես խուսափեի այդ ահրելի բառից, սակայն գտնում եմ, որ ոչ թե ճնշում է իրականացում, այլ փորձ է իրականացում ճնշել, ընդ որում ոչ միայն իշխանության, իշխանական թևի, հա, այլ Քոչարյանի երկրորդ նախագահի գործի շրջանակներում մեր հասարակությունը ինչ-որ մի երկու մասի է բաժանվել, տեսնում եք մամուլով ես է ձեզ հետ միասին, մամուլով տեսնում ենք, դատարանի առջև կանգնում են բողոքի ակցիաներ են իրականացնում, և պաշտպանները, և հակառակորդները, և փորձում են վանկարկել ինչ-որ բարեր, բարակապահություններ, դարձվածներ, որը որ ես գնահատում եմ, որ դա փորձ է ճնշման, բայց վստահ եմ, որ չկա որևէ դատավոր, որը կարող է արդարադրություն իրականացնել հաշվի առնելով դատարանի առջև կանգնած բողոքի ակցիա իրականացնող մարդկանց բառակապակցություններից։ Շատ դեպքերում դատավորները նույնիսկ չեն էլ լսում, քանի որ դա դրմփակ գոտում են գտնվում, պատուհանները փակ են լինում, և ընդհանրապես կարող են երեկոյան, նույն օրը երեկոյան մամուլից տեղեկանան ժողովրդի քանակի մասին, վանկարկումների վերաբերյալ, այսինքն դա որևէ կերպ չի կարող ազդել արդարադատական պրոցեսի վրա։ Ճնշման, ես ասեցի, ճնշման։ Իշխանության թեև ասելով ինչ նկատի ունեք, իշխանական պետական կառավարման մարմինները, ես ինչ ասեցի, կա փորձ ճնշելու դատարանների վրա, ընդհանրապես փորձ, ոչ թե ճնշում։ Երկու կողմը, Քոչարյանի գործով, հա, երկրորդ նախագահի գործով կան պաշտպաններ, և որոնք պաշտպանում են երկրորդ նախագահին, և որոնք ընդդիմախոսում են։ Դա ես գնահատում եմ որպես ճնշման փորձ, բայց ընդհանրապես փորձ, դա ճնշում չէ։